Ողջույն։ Ես Տիգրան Խզմալյանն եմ։ Երևանից օտարերկրյա գործակալ։ Կներեք, պետք է անցնեմ երևի նոր պետական լեզվի։ Иностранный агент։ Համենայն դեպս ապրիլի 16-ին 2026 թվականին հենց այսպես բնութագրեց ինձ եւ իմ նմաններին ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ուրեմն ըստ Նիկոլ Փաշինյանի ես եւ իմ նմանները, բայց խոսեմ իմ անունից, 63 տարի Հայաստանում ապրած, երկու զավակ եւ երեք թոռ մեծացրած, երկու պատերազմի մասնակցած, երկու տասնյակ ֆիլմեր նկարած իմ հայրենիքի պատմության եւ մշակույթի մասին, Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ, որը նախաձեռնել էր Եվրամիության անդամակցության մասին օրենքը եւ ընդունել տվեց դա, ես մեջբերում եմ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, մեկն եմ նրանցից, ովքեր խոչընդոտում են հայ-ռուսական դարավոր բարեկամության եւ համագործակցության ավանդույթները, եւ հետեւաբար ըստ նրա ես иностранный агент եմ։ Այդ երկու խոսքերը նա արտասանեց ըստ երևույթի նոր պետական լեզվով։